ինչպես բոլորս ինձ որակաների մոտ, իմ օրենքներս ուսում եմ վաղ առավոտյան, առաջինը մտնում եմ խոհանոց, եւ պատրաստում եմ թեյ։ Այսպես է արդեն 9 տարի սկսում օրը հայկական բանակի սպա Արմինե Գրիգորյանը՝ վաղ առավոտյան 1 գավաթ թեյի ընկերակցությամբ։ Երբ կուրսանտ էի, ամենուր արթնանում էի ժամը 5-ին, որը որ իմ համար բավականին դժվար էր։ Իսկ հիմա արթնանում եմ ժամը 6-ին, ծառայության փորձում եմ ներկայանալ 1 ժամ շուտ, պետք է օրինակ ծառայեմ ենթակաների համար, եւ օրինակ լինեք, որ ծառայության պետք է ներկայանան ժամանակին եւ ուշացումները անընդունելի են ծառայության։ Զինվորական կարգու կանոնը այս տարիների ընթացքում դարձել է Արմինեի կենսակերպը։ Նա Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ակադեմիա ընդունված առաջին աղջիկ կուրսանտներից է։ Լինելով ծնունդով սահմանամերձ Արծվաբերդ համայնքից, տեսնելով զինվորականների նվիրումը, Արմինեն նույնպես ոգեշնչվել է եւ ընտրել է հայրենիքի պաշտպանի ուղին։ 2014 թվականներ իհարկե կարծրատիպեր կային, որովհետեւ բոլորի համար շատ անսովոր էր տեսնել կուրսանտ աղջիկներ և կուրսանտների համար, բարձր կուրսերի և համակուրսեցիների համար, ինչպես նաև սպայական կազմի համար, և չգիտեին, ինչպես պետք է վարվեն աղջիկների հետ, արդյոք նույն պահանջները պետք է լինեն, արդյոք նույն կրթությունը պետք է ստանան։ Ու համարցակ քայլեր, սակայն մտածում եմ, որ 17 տարեկանում ամբողջովին չես ըմբռնում, ինչ ուղի ես ընտրել։ Դու գնում ես ծառայության, անցնում ես զինվորական կյանքի, ավելի շատ հաշվի առնելով էմոցիաները, հայրենասիրությունը։ Հիմա արդեն երբ հետադարձ հայացք է գցում անցած ուղին, Արմինեն խոստովանում է, չի սխալվել, չնայած բազում դժվարություններին, որոնք հաղթահարելու արդյունքում էլ արդեն կրում է հայկական բանակի կապիտանի ուսադիրներ։ Համազգեստից կարգի եմ բերում, հարմարեցնում եմ եւ կարծում եմ, որ համազգեստին սազում եմ։ Համազգեստը առհասարակ կնոջը գեղեցկացնում է, տեսք է հաղորդում։ Գրեթե արդեն պատրաստ եմ, վերցնեմ գլխարկս գոտից եւ գնանք ծառայության։ Կապիտան Գրիգորյանը ծառայում է զինված ուժերի նոր կազմավորվող ստորաբաժանումներից մեկում։ Մինչ այդ առաջնագծի տարբեր հատվածներում է եղել։ Իր բարեխիղճ ծառայության շնորհիվ Արմինեն մի շարք հաջողությունների է հասել, դարձել է իր գործի իսկական նվիրյալ։ Ծառայությունը իմ համար ավելի շուտ կենսակերպ է եւ իմ կյանքի մի մասն է կազմում եւ յուրաքանչյուրը ծառայելով մեր Հայաստանի Հանրապետությանը մեր պարտն է կատարում այս հայրենիքի նկատմամբ։ Երբ հակնում ես համազգեստ, պետք է արժևորես, պետք է գիտակցես քո հետագա գործողությունները եւ իհարկե համազգեստ գրելով պետք է հասկանանք, որ գալու է մի օր, որ դու պատրաստ պետք է լինես կատարես քո խնդիրները, ինչի համար որ դու նշանակված ես պաշտոնում։ Արմինեն կանանց հրաձգային գումարտակի շտաբի պետն է, ասում է առնելի պատասխանատվություն, նաև պատիվ է նոր ձևավորվող այս ստորաբաժանումը ղեկավարելը։ Կարծում եմ, այս գումարտակի ձևավորումը հասարակության մեջ կկոտրի այն կարծրատիպերը, որ աղջիկները չպետք է ծառայեն, աղջիկները թույլ սեռեն եւ չեն կարող կանգնել երկրի պաշտպանությանը։ Գումարտակի կանայք եւս պատրաստ են ցանկացած պահի խնդիր կատարել, ու հենց այդ նպատակով ստորաբաժանումում քրտնաջան պարապմունքները չեն դադարում։ Աղջիկներն ամեն ինչ անում են, որպեսզի մշտապես ունենան սպային վայել մարտավիճակ եւ առաջիկայում պատվով հաղթահարեն ատեստավորման քննությունները։ Քանի որ ստորաբաժանումը պատրաստում է մասնակցել ատեստավորման, առաջին հերթին շեշտը դնում ենք շարային պատրաստության, ֆիզիկական պատրաստության եւ մարտավարական պատրաստության վրա։ Բացի այդ առարկաներից նաեւ գոյություն ունեն այլ զինվորական առարկաներ, որոնք ուսումնասիրում են։ Ին ֆիզիկական պատրաստությունը գերազանց է, իսկ ենթական անձնակազմինը գերազանց եւ լավ։ Եվ իսկապես մեկ անգամ չէ, որ աղջիկ սպան ապացուցել է իր գերազանց մարզավիճակը։ Կապիտան Գրիգորյանը միջազգային բանակային խաղերի բազմակի հաղթող է։ Ընդ որում Արմինեն մրցել է այլ երկրների ատլետ զինծառայողների հետ։ Միջազգային խաղերում 3 տարի անընդմեջ գրավել եմ առաջին հորիզոնականը, նշեմ, որ 2017 թվականին ես ընդհանրապես որից է միտեղ չեմ զբաղեցրել, ինչը որ հնարավորություն է տվել ավելի լավ աշխատել եւ 1 տարի հետո հաղթել։ Մյուս երկրները զարմացել են, թե հայերը ինչ նոր տեխնիկա են կիրառում, ինչպես են մարզվում, որ կարողացան ընդամենը 1 տարի հետո լուրջ արդյունքներ ցուցաբերել։ Այո, պարտության զգացողություն ես ունենում, որ լինելով դասակիր անմանատար, ունենալով անձնակազմ, կարողանում ես ավելի լավ արդյունքներ ցուցաբերել այն զինծառայողներից, ովքեր որ զբաղվում են միայն սպորտով։ Արմինեն իր անձած ուղով ու զինվորական փորձով փաստում է, եթե կա հայրենիքին ծառայելու ցանկություն, ապա որևէ դժվարություն անհաղթահարելի չէ։ Որպես հրամանատար կանանց գումարտակի անունից էլ վստահեցնում է, պատրաստ են իրենց շարքերն ընդունելու զինծառայության ցանկություն ունեցող բոլոր կանանց։
ծառայության մեջ լինում են դժվարություններ, ուղղակի դու պետք է փորձես քեզ շրջանակների մեջ չդնես։ Փորձես հաղթահարես այն աղջիկները, ովքեր որ պատրաստ են գիտակցված անցնել ծառայության եւ գիտակցում են զինվորական ծառայության բոլոր դժվարությունները, ապա սա հենց իրենց համար է։ Կապիտան Արմինե Գրիգորյանը կին զինվորականի օրինակելի կերպար է։ Ռազմական ակադեմիան ոսկե մեդալով ավարտելուց հետո սովորել է Երևանի պետական համալսարանի միջազգային հարաբերություններ ֆակուլտետում։ Տիրապետում է 5 լեզվի։ Արմինեն ծառայում է հանուն խաղաղության պաշտպանության ու մեր հայրենիքի անվտանգության։ Լաուրա Մամյան, Ռազմիկ Տիգրանյան, Զինուշ